Չէ, այդքան շփում չենք ունեցել, բայց աղջիկը փոքր աղջիկ ունի, թոռնիկիս հետ խաղում է, միշտ գալիս են մեր տուն, այստեղ բակում խաղում են։ Լավ մարդիկ են, խելոք, շնորհքով, ոչ մի վատ բան չենք տեսել։ Որպես հարևան մենք շատ գոհ ենք։ Հանգիստ ընտանիք է, նորմալ։ Թող շատերը օրինակ վերցնեն, որ հանգիստ ընտանիքի հետ են շփվում։ Լավ տղա է։ Ինչ ասեմ։ Ստյոպա Սաֆարյանին։ Ո՞ւմը։ Ստյոպա Սաֆարյանին։ Ոչ։ Շատ լավ տպավորություն, շատ լավ մարդ։ Նորմալ։ Նորմալ մարդ։ Չեմ ճանաչում։ Փողոցները լավ սարքել է, լավ ուշադրություն է դարձնում էլի ժողովրդին։ Տեղյակ չեմ։ Չեմ իմանում ասել։ Չեմ ճանաչում։ Ես ինձ շատ եմ ճանաչում, որ իրեն ճանաչեմ։ Ում։ Ստյոպա Սաֆարյանին։ Չէ։ Ժառանգություն կուսակցություն։ Քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Դե պարտադիր չի ինքը ինչ-որ մի բան անի կոնկրետ էս համայնքի համար։ Ինքը ինչ էլ որ անում է, ասենք ես հենց եմ հասկանում։ Ինքը անում է բոլորի համար, ոչ թե ասենք անհատական ինչ-որ իր որտեղ որ ապրում է, տեղի համար պետք է ինչ-որ մի բան անի։ Չէ։ Ժառանգություն կուսակցությունից։ Ժառանգ, չէ, չեմ ճանաչում, ասիճան, չէ։ Չէ։ Ժառանգություն կուսակցությունից։ Ես քաղաքականությամբ չեմ հետաքրքրվում բացարձակ։ Չէ, չեմ ճանաչում։ Մեր դեմի շենքն է ապրում։ Դեմ որ ընդդիմություն են, Ժառանգության կուսակցության անդամ է, այդքան բան։ Ճանաչում, լավ է, անունն էլ չեմ ուզում։ Ինչի։ Քաչալի, լավ էլի։ Ինչ է արել։